Արագածոտնի մարզի Ալագյազ համայնքում բացվել է շրջանի ամենամեծ ֆուդկորտը և սուպերմարկետը։ Ալագյազ խոշորացված համայնքի համար սա պատմական իրադարձություն է։ Մեծ թվով աշխատատեղեր, արագ սպասարկում, հասանելիություն որակյալ ապրանքներին։ Այս առևտրի և սննդի համալիր կենտրոնը շատ հարմար է նաև Երևան-Վանաձոր ճանապարհով անցնող քաղաքացիներին, քանի որ գտնվում է ճանապարհի անմիջապես հարևանությամբ, հասանելի բոլորին։ Այս հսկայական համալիրը հաճախորդներին արդեն հասանելի է դարձրել որակյալ արագ սնունդը, լավաշի թխման ժամանակակից հոսքագիծը, քարի հացը, մանղալում պատրաստվող ցանկացած սննդամթերք։ Ընդարձակ ֆուդկորտը միաժամանակ կարող է ընդունել 100-ից ավելի քաղաքացի, ապահովելով ժամանակակից լավագույն պայմանները։ Տարածքը ունի հարմարավետ ընդարձակ ավտոկայանատեղի, առանձնացված սանհանգույցներ։ Դե իսկ սուպերմարկետը ոչնչով չի զիջում երևանյան լավագույն սուպերմարկետներին։ Այստեղ արդեն պատրաստ են նաև ամանորյա գնումներին, հսկայական տնտեսական բաժին կա, խմիչքների լայն ընտրություն, որակյալ սննդամթերք, ամեն ինչ, ինչի կարիք կարող է ունենալ ժամանակակից մարդը։ Սա սովորական սուպերմարկետ և ֆուդկորտ չէ, սա հայրենիքը սիրելու և հայրենիքում ապրելու մեծ ցանկություն և նվիրում է, քանի որ կոնցեպտի ստեղծողները ընտանիքով վերադարձել են իրենց հայրենիք, որպեսզի իրենց ներուժը ծառայեցնեն Հայաստանի համար։ Վերհիշում ենք, Երևան-Վանաձոր ավտոճանապարհին Ալագյազ համայնքի հսկային միանգամից կնկատեք։